Համայնքներում երիտասարդությանը հուզող հիմնական խնդիրը աշխատանքի բացակայությունն է։ Այսօր տարբեր մարզերից Երևան ժամանած ակտիվիստները քննարկեցին իրենց խնդիրները։ Ընդդեմ իրավական կամայականության ՀԿ նախագահ Լարիսա Ալավերդյանի կարծիքով խնդիրները հստակ են եւ դրանք լուծելու համար նոր հեծանիվ պետք չէ հայտնագործել։ Միջազգային փորձը ցույց է տվել, որ միջև չզարգանան համայնքները եւ քաղաքացիական հասարակություն ասածը չդառնա վերամենորյա եւ ամենորյա առորյան, մենք չենք ունենալու զարգացած պետություն։ Եվ մեր խնդիրը ուշադրություն դարձնել, որ հասարակական կազմակերպության գործնեությունը դա կենսակերպ է, դա պետք է ամենօր